Մարտի 1-ին 5 տարի առաջ իմ գործընկերները եւս ձեզ հետ էին։ Նրանցից էր Զարուհի Փոստանջանը, ով այս տարիների ընթացքում ցանկացած հարց, որ առաջացել է քաղաքացիների իրավունքի հետ կապված, ինք այդ հարցի կողն է եղել եւ հետամուտ է եղել այդ հարցի լուսմանը։ Զարուհի Փոստանջան, հեղափոխական հայ ժողովուրդ, բարև ձեզ! Շուրջ 25 տարի առաջ Ռաֆի Հովանիսյանը ընտրեց Հայաստանը։ Փետրվարի 18-ին մենք ընտրեցինք Ռաֆի Հովանիսյանին, մենք ընտրեցինք Հայաստանը, մենք ընտրեցինք նրա մեջ և մեր մեջ ապրող լեգենդը, դեպի մեծ հայոց Արարատ վերադարձի ծրագիրը, ծրագիր, որը ենթադրում է հայ ժողովրդի հավաքականություն։ Մենք ընտրեցինք մեր հավաքական ցանկության իրականացումը, դա տեղի ունեցավ փետրվարի 18-ին։ Մենք ասեցինք, որ փետրվարի 18-ին ինքնակազմակերպվում ենք, ասեցինք եւ ասեցինք, որ դա հնարավոր է, եւ ասեցինք, որ հնարավորությունը այսօր կյանքի են կոչելու, եւ այսօր այստեղ ենք։ Փետրվարի 18-ից հետո այ մարդիկ, ովքեր տարիներ շարունակ, ես ասեցի, մեր գրպաններն են մտեր եւ գրպանահատի կեցվածքով տարել են մեզանից մեզ պատկանող քվեն, դրամը, մեր արժանապատվությունը, մարդիկ այն նեղանում են այդ խոսքերից, բայց պետք է ասեմ, որ փետրվարի 18-ից հետո, այո, տեղի ունեցավ նորից գրպանահատություն։ Եվ Սերժ Սարգսյանի թիմի անդամները այդ բառի համար ինձանից նեղացել էին եւ ասում էին, ինչու ես այդպես ասում։ Ինչու եմ այդպես ասում, որովհետեւ դա իրականությունն է։ Շատ ցավալի, բայց այդպես է։ Այս 5 տարիների ընթացքում գրպանահատի նման մտել են բացօթյա արվեստով զբաղվող քաղաքացիների գրպանները, գրպակատերերի գրպանները, տարբեր քաղաքացիների գրպանները, այսօր բժիշկների գրպաններն էլ են նրանք թակել։ Մեզանից գրպանահատի տրամաբանության ներքո օտարել են մեր բնությունը։ Դա Թեղուտի հանքավարի շահագործման տեսքով է տեղի ունենում։ Մեզանից փորձում են այսօր օտարել մեզ պատկանող քվեն, բայց դա չի հաջողվելու։ Սերժ Սարգսյան, ես համոզված եմ, դուք այս պահին դիտում եք այստեղ հավաքված մեր կարծիքներն եք լսում և դիտում եք, թե ինչ է տեղի ունենում ազատության հրապարակում։ Գիտեք, երբ ձեր ծնողին տվել են ազատ անունը, ենթադրել են, որ այդ ազատության մեջ կա մի մեծ գաղափար, առաքելություն։ Ձեզ հորդորում ենք, հետամուտ եղեք այդ ազատության գաղափարին, ազատվեք այդ գրպանահատի ճիրաններից, ազատվեք այն աթոռից, որին դուք ձեզ գամել եք։ Հասարակության մեջ նաև տարածված է, որ այդ աթոռը կարող է վերածվել էլեկտրական աթոռի։ Մենք դա չենք ցանկանում, չի ցանկանում, որովհետև մենք գնահատում ենք մարդուն, նրա արժանապատվությունը որպես գերագույն արժեք, մենք գնահատում ենք յուրաքանչյուր հայ ընտանիքի և գերդաստանի ապրելու իրավունքը հայրենիքում, ապրելու և ստեղծագործելու և աշխատելու։ Մենք չենք ցանկանում, որ որևիցե մի հայ ընտանիք ունենա ճակատագրի խեղում։ Մենք դա չենք ցանկանում եւ այս պահին հորդորում ենք ձեզ գալ ազատության հրապարակ եւ փոխանցել ժողովրդին պատկանող քվեն ժողովրդին։ Դա միակ պահանջն է ձեզանից, ազատել ինքները ձեզ այդ մեկուսացման վայրից, Բաղրամյան 26-ից, ազատել ձեզ այդ աթոռից, որին դուք ձեզ կամել եք։
Գիտեք ինչ, դուք միջև ընդրությունները հայտարարում էիք շատ գեղեցիկ խոսքերով ձևակերպում էիք, որ ամեն ինչ լինելու է ազատ, արդար և թափանցիկ. Այո, իսկ ուր է, ես 9 տարի շուրջ փաստաբան եմ եղել, և Նուբարաշենք հրակատարողական հիմնարկում, երբ մի բան խոստանում են, և չեն անում, այդ մարդկանց անվանում են շատ մի գուցե վատ ձևակերպում է, կցող, պետք չի կցել, դա ունենալու է իր պատասխանը, չի կարելի. Նորից եմ հորդորում Եկեք ազատության հրապարակ և ձեր կամքով հանձնեք ժողովրդին իրեն պատկանող իշխանությունը։ Այս հրապարակում հավաքված են լավագույն տղերքը, այսպես ասեմ, հենց մեր Ռուբեն Հաֆերդյանի երգից։ Այս հրապարակում և տարբեր մեր հայկական քաղաքների տարբեր հրապարակներում, այո, հավաքվում են լավագույն տղերքը։ Եվ սիրելի կանայք, ովքեր հույս են ձեռք բերել, նոր հույս, շարունակել իրենց կյանքը իրենց հայրենիքում։ Դուք էլ դարձեք լավագույն տղերքից մեկը, եկեք հրապարակ, ձեր տիկնոջ հետ միասին, հույսը թող ձեր տիկնոջ մոտ էլ, նորից վերածնվի։